Բանակցությունները գնում են Նաիրիտի հետ կապված, առաջարկությունները կստանանք նոր հեռանկարների մասին, ձեզ կասեն կոնկրետ ինչ առաջարկներ են ներկայացել։ Մենք մինչև ապրիլի 1-ը 2016 թվականի սպասում ենք առաջարկների ըստ բանակցությունների պայմանավորվածության արդյունքի։ Ճիշտ ասած, ծագումնաբանական իմաստով դժվարանում եմ ձեզ ասել։ Երկու կառավարությունը նաև աուդիտ պատկերացել կան ուսումնասիրեցին, ասում են ձեռնտու չի նաև վերագործակցել։ Հիմա ինչ է դից հանկարծ այսպեսի մի քարոջացել նորից մտածել է ձեռնարկությունը վերագործակցելու մասին։ Ուրեմն տարբեր մոտեցումներ եղել են այս ընթացքում։ Եթե ես զբաղվում եմ, ուզում եմ հասկանամ, ինչ իմանամ, ով է սխալ։ Երբ որ լավ կխորանամ, իմ պատկերացումները հստակ կունենամ, նոր կարողանամ ասել, ինչ հնարավոր տարբերակներ կան զարգացման այդ գործի։ Հիմա Հայաստանի տարածքով իրանական գազը հոսելու է դեպի Վրաստան, թե ոչ մի արդյունքի չանգեցին ճշտեղեկությունները։ Դուք ասացիք, որ բանակցում էին 2015 թվականի դեկտեմբերին, եղել է հանդիպում Հայաստան, Վրաստան, Ռուսաստան, Իրան, նույն այդ հարցերի հետ կապված ապրիլի 11-ից 13-ը նախատեսվում է նորից արդեն 4 նախարարների մակարդակով հանդիպում Վրաստանում, որը վերջնականապես կճշտի։ Նորից գնում են բավականին ակտիվ աշխատանքներ Հայաստանի տարածքը էներգետիկան ավելի ակտիվ ներգրավելու տարածքային բոլոր խնդիրներում։ Այսօրվա դրությամբ բանակցությունները ընթանում են այն ուղղությամբ, որ մենք հնարավորություն ունենանք միանշանակ սակագների իջեցման բնակիչների համար, ոչ թե սահմանի, ոչ բնակիչների համար, բնակիչների համար թվեր ասել արդեն, եթեք պայմանավորվեն գազի գնի բանակցությունների մասին, լրացուցիչ երբ ամեն ինչ պարզ կլինի, ձեզ կհայտնեմ։ Ապրիլի 1-ը պարզ կլինի, հույսով եմ, չեմ կարող ասել։